Հանրապետությունում ժամը 20:30 րոպե երկիր մեդիայի եթերում երկիրն այսօրի հիմնական թողարկումն է տաղավարում աշխատում է Ինես Ասուքյասյանը, բարի երեկո։ Օրվա գլխավոր նորություններին առաջարկում եմ ծանոթանալ միասին։ Սա հստակ դավադրություն է իրենց կողմից։ Ահա այս որակումն է տալիս Հոյիդա բյուրոյի անդամ Հայդատի և քաղաքական հարցերի գրասենյակի ղեկավար Կիրո Մանոյանը, հայոց ցեղասպանության զոհերի թիվը կասկածի տակ դնելու և նրանց հիշատակը հանգիստ չթողնելու իշխանությունների քաղաքականությանը։ Նիկոլ Փաշինյանն ու իր թիմն արդեն բաց են խոսում հայոց ցեղասպանության ժամանակ զոհվածների անունները հաշվելու իրենց մտադրության մասին։ Ես ուզում եմ, որպեսզի այդ ազգանունները արձանագրվեն, որը կարող է 1.5 միլիոն, կարող ավելի շատ կամ քիչը, մինչև հիմա մեր երկիրը ինչի այդ խնդիրը չի հասցեականացրել։ Իսկ ինչու են այս թեման առաջ բերում ցեղասպանության տարելիցից օրեր առաջ։ Ըստ փորձագետի, ԿՊԱ-ականները կռվում են թվերի դեմ, միթե ցեղասպանության ժամանակ սպանվել է 1.5 միլիոն հայ։ Այն, որ հենց հիմա են անում, այսինքն ապրիլյան ոգեգոչման միջոցառումներից ընդամենը 10 օր առաջ, 10-12 օր առաջ, դա արդեն ցույց է տալիս, որ իրենց նպատակները շատ ավելի հեռու են տանում։ Պատմաբաններն էլ պնդում են, սա թուրքական ժխտողական քաղաքականության շարունակությունն է։ Հիմա հայ ժողովրդի դարավոր պատմությունը դրվում է թուրքական զոհասեղանին։ Պատմաբան Աշոտ Մելքոնյանն էլ այսօր ԵՄ-ի հետ զրույցում նկատել է. հարևանների թշնամանքը մեր նկատմամբ մեղմելու նպատակով են հիմա առաջ քաշել այս թեման։ Մարդիկ 100 տարուց ավելի կյանք են դրել, ուսումնասիրել են այդ խնդիրն ամենայն խորությամբ, և մենք խորապես համոզված ենք, որ դա լիարժեք ցեղասպանություն է եղել և նույնը կրկնվել է Արցախում վերջին 4 տարվա ընթացքում։ Նման մոտեցումները գիտական հանրույթի համար բացարձակապես անընդունելի են։ Կիրո Մանոյանի խոսքով Նիկոլ Փաշինյանի ու իր թիմի վարած քաղաքականությունը դավաճանություն է հայոց պետականության նկատմամբ։ Հիմա ազգային պետությունից հանում են ազգային բառն ու թողում միայն պետությունն, ընդգծում է Մանոյանը։ Իրենց վարած քաղաքականությունը գործանման է տանում այս պետությունը, որը գործանված կարելի է համարել, եթե իր ազգային էությունը գործի, ասին ցեղական օրենքարող ինչ-որ մեխանիզմ ունի, պետական, գիսապետական, բայց այլևս հայկական չլինի, և ինչ իմաստ ունի ունենալ մի հատ երկիր, որ հայկական չէ, ինչու Հայաստան պետք է լինի, թող ես ինչ լինի։ Եվ սրան զուգահեռ էլ Անդրանիկ Քոչարյանն ազատությանը տված հարցազրույցում փորձում է արդարացնել Փաշինյանին։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահը պնդում է, ինքը գիտի, վարչապետը նպատակ ունի նաև ցեղասպանության հետ կապված իրական հիմքեր կառուցել, հասկանալու և ավելի առարկայական դարձնելու ցեղասպանության ենթարկված մեր հայրենակիցների ամբողջ ցանկը։ Որովհետև մինչև հիմա մենք անվանական այդ ցանկն էլ չենք կարողացել հավաքենք, և պետքա կենտրոնանանք նաև այդ ցանկը փաստարկված հավաքագրելու համար, ունենք թանգարան ցեղասպանության, ամեն ինչ ունենք ցեղասպանության հետ կապված, գիտաժողովներ, գրքեր, դոկտորական աշխատանքներ, բայց ամենակարևորը պետքա ունենալ այդ 1.5 միլիոն ազգանունները, որտեղ, ոնց, ինչ պայմաններում, որպեսզի դա լինի շատ թիրախային։ Մենք այդ խնդիրը 10 տարիներով չենք լուծել, այ հիմա պետք է կենտրոնանանք հենց իրական Հայաստանը տալիս այդ հնարավորությունը, նաև ցեղասպանության այդ բաց թողումը դարձնել իրականություն։ Կիրո Մանոյանը որպես հակադարձում ներկայացնում է 1915 թվականին մեծ եղեռնի կազմակերպիչներից գլխավորի Թալյաթ Փաշայի զեկույցը հայոց մեծ ցեղասպանության մասին։ Այստեղ նշվել են բոլոր այն տվյալները, որոնք ժամանակին զեկուցվել են նրան։ Ըստ Մանոյանի, այս և ևս մի քանի փաստաթղթեր մնացել են Թալյաթի կնոջ մոտ, որը հետո արդեն հրապարակվել է մի թուրք լրագրողի միջոցով։ Թալյաթը հաշվարկում է, որ 1914-ին 1.5 միլիոն հայեր կային Օսմանյան գայցությունում, թե որոշ նահանգներ նկատի չի արել, հատկապես եվրոպական հատվածը, բայց իրականում դա էլ ճիշտ չէ, որովհետև հայոց ժողովրդության փաստաթղթերում այլ թվեր են, շատ ավելի բարձր, բայց ամեն դեպքում ենթադրենք, որ Թալյաթինը ճիշտ էին, այդ թվերի հիման վրա 1917-ի փետրվարի դեղեկություններով, սա Թալյաթի մոտ արձանագրվածն է, ասում է, որ 70%-ը չկան։ Եվ ուրեմն 1917-ի փետրվարի տվյալներով արդեն 1.150.000-ից ավելի զոհ ունեցել ենք մենք, իսկ ցեղասպանություն դեղի ունեցել մինչև 1923 թիվ։
Կիրոմանոյանը դժվարանում է պատասխանել, թե այս հայտարարություններն ինչ հետևանքներ կունենան, բայց վստահ է, ճգնաժամային այս իրավիճակից դուրս գալու ճանապարհը կա։ Հենց ժողովրդի կամքով կփոխվի իշխանությունն ու եթե Հայաստանի ղեկը վերցնի ազգակենտրոն իշխանություն, ապա այլ իրավիճակ կստեղծվի։ Այդ օրը մոտ է, վստահեցնում է Կիրոմանոյանը։ Սիլվի Մուրադյան, Արմեն Սերոփյան, Երկիրն Այսօր։ ԿՊԱ-ական պատգամավոր Հակոբ Ասլանյանին վիրավորելու համար ձերբակալված Սամվել Վարդանյանի նկատմամբ Երևանի ընդհանուր իրավասության քրեական դատարանը դատավոր Ժորա Չիչոյանի նախագահությամբ որոշել է կերառել տնային կալանքն ու 7 միլիոն դրամ գրավ խափանման միջոցները։ Հիշեցնենք, որ ապրիլի 15-ին համացանցում տեսագրություն տարածվեց, որում մի երիտասարդ անպարկեշտ արտահայտություններ էր հնչեցնում ԿՊԱ-ական պատգամավորի հասցեին, ինչից հետո հրմշտոց էր սկսվում։ Ավելի ուշ պարզվեց, որ այդ երիտասարդը Սամվել Վարդանյանն է, որի նկատմամբ քրեական գործ է հարուցվել առարևույթ խուլիգանության հատկանիշներով։ Ապրիլի 16-ին փաստաբան Վարազդատ Հարությունյանը հայտնեց, որ Սարգիս Վարդանյանին դաժան ծեծի են ենթարկել, թքել են երեսին։ Այդ ամենը տեղի է ունեցել այն ժամանակ, երբ Վարդանյանի ձեռքերը շղթայված են եղել։ Վարդանյանին դաժան ծեծի ենթարկելու վերաբերյալ հայտարարությունների արդիվ ծառայողական քննություն է նշանակվել։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեն ստացել է հանցագործության մասին հաղորդում, այն մասին, որ 2024 թվականի ապրիլի 15-ին երեկոյան համապատասխան քննչական գործողությունը կատարվելուց հետո ոստիկանության ծառայողների ուղեկցությամբ ձերբակալվածների պահպանման վայր տեղափոխվելու ընթացքում առարևույթ խուլիգանության հատկանիշներով նախաձեռնված քրեական վարույթով հանցավոր առարկ կատարելու հիմնավոր կասկածանքով ձերբակալված անձ Սամվել Վարդանյանը ենթարկվել է բռնությունների, կատարվել են նրա արժանապատվությունը նսեմացնող գործողություններ։ Հաղորդման արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության խոշտանգումների և պաշտոնատար անձանց կողմից բռնություն գործադրելով լիազորությունները չարաշահելու կամ անցնելու հանցագործությունների քննության վարչությունում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 450-րդ հոդվածի 2-րդ մասի 7-րդ կետի հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Սամվել Վարդանյանը ճանաչվել է տուժող։ Իրականացվում է նախաքննություն, դեպքի հանգամանքները պարզելու, հաղորդման մեջ նշված տեղեկությունները վարույթի շրջանակներում ստուգելու և իրավական գնահատականներ տալու նպատակով։ Ռուսական խաղաղապահ զորախմբի Արցախից հեռանալը նախ և առաջ ամրագրում է թուրքական գործոնի էական ուժեղացումն ու ամրապնդումը մեր տարածաշրջանում։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանը։ Ռուսաստանի քաղաքականությունը հարավային Կովկասում բերեց նրան, որ այլ գեոպոլիտիկ կենտրոններ, օգտագործելով իրադրային հնարավորությունները, ստեղծեցին իրավիճակ, որտեղ Ռուսաստանի ազդեցությունը սկսեց թուլանալ, իսկ ի հաշիվ դրան թուրքական ներկայությունն ուղակի և անուղակի ձևով աճեց։ Ինչ է լինում նման իրավիճակում, ճիշտ այնպես, ինչպես մեզ հետ տեղի է ունեցել տարբեր շրջաններում։ Հայերը սկոտորվեցինք, բռնի տեղահանվեցինք, հայրենիք կորցրինք, բայց նույնիսկ այս իրավիճակում դեռ ամբողջությամբ և խորությամբ չկային գիտակցումը, թե ինչ եղավ մեզ հետ։ Երևանից տարբեր ռուս քաղաքական գործիչներ իրավիճակը փրկելու համար հայտարարում են, թե խաղաղապահ առաքելությունն իր խնդիրները լուծեց և դրա համար հեռանում է։ Աբրահամյանը նաև նշում է, որ սա ազնիվ մոտեցում չէ, որովհետև անընդհատ շահարկվող 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը լրիվ այլ բան է սահմանել և առաջին հերթին ռուս խաղաղապահների ներկայությամբ հայկական Արցախի գոյություն։ Իսկ թե ինչու Հայաստանի իշխանության հետ գործակցաբար դրված իրական խնդիրները չլուծվեցին, այստեղ ևս պատասխանատվության իր չափաբաժինն ունեն Ռուսաստանի այն գործիչներն ու կառույցները, ովքեր հարավային Կովկասի ու հատկապես Հայաստանի հետ հարաբերություններով են զբաղվում, գրել են նա։ Հիշեցնենք, որ ռուս խաղաղապահները հեռացել են օկուպացված Արցախի տարածքից, ռուս խաղաղապահները հեռացել են նաև Ադրբեջանի կողմից օկուպացված Դադիվանքից։ Խաղաղապահները փակել են իրենց դիրքերը Դադիվանք վանքում, իսկ ապրիլի 15-ից վանքը գտնվում է Ադրբեջանի ոստիկանության պաշտպանության ներքո։ Մոտավորապես այսպես կլինի տարածքների փոխանակումը Տավուշի մարզի գյուղերի տարածքում ըստ Փաշինյանի գյուղացիների հետ հանդիպման եզրակացությունների։ Հայկական զինուժը հետ է քաշվում իրենց վերահսկողության տակ գտնվող տարածքներից, որոնք կապույտով նշված են Բագանիսից հարավ, Կիրանց և Բերքաբերից արևելք։ Ոսկեպարին հարող տարածքը մնում է հայկական։ Փոխարենը Բերքաբեր գյուղի հողերը կանցնեն ադրբեջանական վերահսկողության տակ։ Նաև այս սցենարով Կիրանց գյուղի մոտ գտնվող կամուրջը պետք է մնա հայկական վերահսկողության տակ։ Հիշեցնենք, սակայն, որ ըստ Փաշինյանի այս մասին 90% անաչ պայմանավորվածություն է ձեռք բերվել, հայտնի չէ թե ում հետ։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության համաձայն հայկական և ադրբեջանական զորքերը պետք է կանգնեին այդ պահի դրությամբ առկա շփման գծում։ Մինչդեռ մոտ 1 ամիս անց նույն Փաշինյանի հրահանգով հայկական զորքը հետ քաշվեց մինչև այսպես կոչված հայկական ԽՍՀ սահման, որն էլ ադրբեջանցիներին հնարավորություն տվեց հետագայում Հայաստանի տարածքից զավթել ավելի քան 200 քառակուսի կիլոմետր տարածք։
Եվրամիությունը մտադիր է նոր պատժամիջոցներ սահմանել Իրանի նկատմամբ։ Դրանք կապված կլինեն անօթաչու թռչող սարքերի և հրթիռների հետ։ Տեղեկությունը նշված է Եվրոպական խորհրդի նիստի ավարտին արված հայտարարության մեջ։ Նման միջոցներ են ձեռնարկվել Իսրայելի վրա Թեհրանի հարձակման հետևանքով։ Եվրախորհրդարանը նաև կոչ է անում բոլոր կողմերին առավելագույն զսպվածություն ցուցաբերել և զերծ մնալ ցանկացած գործողությունից, որը կարող է մեծացնել լարվածությունը տարածաշրջանում։ Մենք որոշել ենք լրացուցիչ պատժամիջոցներ սահմանել Իրանի դեմ։ Սա հստակ ազդանշան է, որը ցանկանում ենք ուղարկել, ասել է Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելը։ Նա չի հստակեցրել, թե կոնկրետ երբ կսահմանվեն պատժամիջոցները։ Արդեն 5 տարի ՎՎՄ տեսն ու վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը հետևողական են սահմանապահ կոթյում նոր տեխնոլոգիաների կիրառմամբ ենթակառուցվածքներ զարգացնելու և էկոգյուղերի ցանց ստեղծելու հարցում։ Թե որքանով է դա կարևոր, շուրջ 38 կիլոմետր երկարությամբ սահման ունեցող գյուղի համար բնակիչներն են պատմում։ Կոթ գյուղի ամենածայրամասային փողոցներից մեկում կարևոր նշանակություն չունի, գյուղում բոլոր փողոցներն էլ իրենց նշանակությունն ու կարևորությունն ունեն, բայց սա որպես սահմանն ամենամոտիկը և ուղի գծով երևի թշնամու դիտակետից կիլոմետր 200 մետր հեռավորության վրա են գտնում և այստեղ լուսավորության ցանցի կառուցումը իր ուրույն դերն ունի և անվտանգային առումով և հոգեբանական առումով։ Շուրջ 9 տարի կլինի, որ գյուղում ենք բնակվում, ինչ եկել ենք այդ փողոցում ապրում ենք, փողոցային լույս չկար, մեր տունը գտնվում է անտառին մոտ, և ցանկալի էր և նույնիսկ պարտադիր էր, որ մեր փողոցում լույս լինի, և շատ ուրախացել ենք, ու շատ կարևոր նշանակություն ունի մեր համար։ Մեր փողոցում լույս չէին ու, բայց մի որ լույս կա, պատահանից նայում եմ։ Իմ պապեն սահմանապահը մատես, պատահանից տեսնում եմ, որ լույս կա, ես հանգիստ եմ։ Հարյանիկը սկսվում է սահմանից, ինչքան որ սահմաններում լինի լուսավորություն, այնքան ավելի ապահով կլի մեր ժողովրդի համար։ Կոթեցիներն իրենց անվտանգության և առավել հանգիստ հոգեվիճակին զուգահեռ նաև այլ տեսանկյունից են գնահատում տարեստարի ավելացող լուսավորված փողոցների արկայությունը։ Ժամանակակից LED լուսարձակների լուսատվությունը բարձր է, սպառած էներգիան քիչ։ Դրանց շնորհիվ համայնքում տնտեսվող միջոցներն էլ զգալի։ Կարելի ասել, ես չէի քնում։ Մարդ ես, սահմանն ես, մտածում ես, կարա դիվերսիա լինի, կարա ամեն ինչ լի թշնամու կողմից, բայց որ լուսավորվեց, արդեն շատ հանգիստ, ամեն ինչ պարզ երևում է, դու էլ քեզ արդեն զգում ես ապահովված, պտի ապրես սահմանում, որ հասկանաս ինչ է նշանակում սահման։ Որ պայմանին մի քիչ լավանում, երիտասարդությունը ստեղ մնում է, իսկ այն ժամանակ ավելի շատ էին ստեղից գնում, իսկ հիմա այդքան շատ չեն գնում։ Համակարգն աշխատում է ավտոմատ, բնական լույսի հետ կարգավորելու հնարավորությամբ, իսկ վերջին տարում արդիականացվել է նաև կառավարումը, հին վահանակները փոխարինվել են նորերով, դա թույլ է տալիս անհրաժեշտության դեպքում կառավարումն իրականացնել հեռավար, բջջային նոր արվող հեռախոսազանգով անջատել կամ միացնել լույսերը կամ էլ սահմանել ժամային նոր գրաֆիկ։ Ժամային ռեժիմը դրված է 7.5 գրաֆիկի վրա, սակայն կարող ենք հեռախոսի միջոցով զանգ կատարելով կարող ենք միացնել եւ անջատել։ Վերջին տարում Կոթյում լուսավորվել է 5 փողոց, որից 2-ն առավել կարևոր նշանակության են, սահմանին մոտ են։ Սահմանից դրանց հեռավորությունը ուղիղ գծով հազիվ է գերազանցում 1 կիլոմետրը։ Հերթական ծրագրով գյուղում տեղադրվել է 59 LED լուսարձակ, լուսավորվել է շուրջ 2300 մետր ճանապարհահատված։ Ընդհանուր առմամբ 5 տարվա ընթացքում Կոթյում տեղադրվել է 207 LED լուսարձակ, լուսավորվել շուրջ 8 կիլոմետր տարածք։ Ալիսա Մելքոնյան, Երկիրն Այսօր։ Այս ժամի համար պատրաստել էինք այսքանը, շարունակեք հետևել նաև եղանակային կանխատեսումներին։ Կհանդիպենք 22:30-ի մեր ամփոփիչ թողարկմանը։